Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տեղական ինքնակառավարման քաղաքականության վարչության պետ Աշոտ Գիլոյանին։ Բարև ձեզ, պարոն Գիլոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք կառավարության նիստում 3 ընդունված մի որոշման մասին, որով պարզեցվում է տրանսպորտային միջոցի պետական գրանցման և հաշվառման գործողության վարչարարությունը։ Խնդրեմ, պարոն Գիլոյան, ներկայացրեք, թե ինչի մասին է խոսքը, մեր քաղաքացիները ինչից են ազատվելու։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն հրավերքի համար։ Այո, մեր կառավարությունը 3 նիստում մի կարևոր որոշում ընդունեց, որը մենք կարծում ենք, որ շատ կարևոր է, որը կառավարության որդեգրած քաղաքականության հերթական մի գործիքներ, որ իրականացվեց, այսինքն դա թվայնացման, հանրային ծառայությունների թվայնացման թեմայից է, որով մեր կառավարության որոշումով մենք հնարավորություն ենք տալիս ոստիկանությանը փոխգործելություն ապահովելով համայնքային եկամուտների կառավարման համակարգի հետ, երկու այդ համակարգերի փոխգործելության շնորհիվ մեր ճանապարհային ոստիկանության բաժանմունքները հնարավորություն են տեսնելու, որ քաղաքացին, կոնկրետ անձը, որը մեքենա է ուտարում, և բաժանմունքը, ոստիկանությունը մեքենան գրանցելու համար, հաշվառելու համար պահանջվում է այսօր կառավարության այդ համապատասխան որոշումը, որ զրոյական, այսպես ասած, հարկերի պարտավորությունների կատարման վերաբերյալ տեղեկանք տանի։ Հիմա այդ հնարավորությունը այս որոշման փոփոխությամբ տրվեց մեր ոստիկանության բաժանմունքներին, որոնք միացած լինելով այդ մեր համակարգին, համայնքային եկամուտների կառավարման համակարգին, տեսնում են, որ քաղաքացին, տվյալ քաղաքացին մեքենայի փոխադրամիջոցի համար այդ գույքահարկը վճարելը պարտավորություն չունի և այդ հաշվառումը իրականացում է, այսինքն քաղաքացին լրացիչ համայնքապետարան գնալու տեղեկանք վերցնելու խնդրից ազատվում է, նաև այդ խնդրից ազատվում է իհարկե նաև համայնքապետարանի համապատասխան աշխատակազմը, որոնք երբ որ քաղաքացին գնում է աշխատակազմ, ասում է վճարել եմ, ինձ զրոյական տեղեկանք տեք, բոլոր դեպքերում վարչարարություն էր, թղթաբանություն էր, ժամանակ էր, նաև համայնքապետարանը կարծես այդ գործառույթից այդ առումով թեթևանում է, և քաղաքացին այդ առումով հանգիստ կարող է գնալ ոստիկանության բաժանմունք ու մեքենան դուրս գրելու, չգիտեմ, նոր հաշվառելու, նոր գնած մեքենան կամ վաճառելու պարագայում այդ բանը իրականացնել ոստիկանության բաժանմունքի հետ։ Ես ուզում եմ նորից շեշտադրեմ, որ սա կառավարության այդ ռազմավարական մոտեցումների հերթական շղթայից է, որ բանը կառավարությունը որդեգրել է, թե հանրային ծառայությունների ռազմավարություն է մշակվել և թե հանրային ծառայությունների էլեկտրոնային մատուցման ռազմավարություն ունենք ու դրանց բաղադրիչները կամաց-կամաց կյանքի են կոչվում, ու սա այն դեպքերից է, երբ որ արդեն կյանքի կոչվեց և ապրիլի 1-ից, հատկապես ուզում եմ նշել, որ ինքը որոշում է գործելու է ապրիլի 1-ից, և մեր քաղաքացիները այդ ծառայությունը էլեկտրոնային կունենան և այդ հոգսից կազատվեն։ Սա հատկապես խնդրահարույց էր մեր շատ քաղաքացիների համար, որոնց մեքենան, ենթադրենք իրենք մեքենան վարում են Երևանում կամ մի այլ քաղաքում, մի այլ համայնքում, բայց մեքենան հաշվառված էր այլտեղ։ Այդ պարագաներում շատ մեր քաղաքացիները ստիպված էին գնան իրենց հաշվառված վայրը, բնակավայրը, որպեսի այնտեղից այդ զրոյական տեղեկանքը ստանան։ Հիմա այդ հոգսը լրացիչ տեղաշարժվելու, թե ժամանակի կորուստա, թե ծախսերի կորուստա, այդ հոգսերից մեր քաղաքացիները, հիմնականում քաղաքացիների համար էր սա արվում, ազատվեցին ու արդեն այդ էլեկտրոնային փոխգործելիության շնորհիվ այդ երկու համակարգերի տեսնում է համակարգը և այդ ծառայությունը արդեն ոստիկանության համապատասխան բաժանմունքի կողմից մատուցվում է մեր քաղաքացիներին։ Այսինքն մեր քաղաքացին կոնկրետ զրոյական տեղեկանքի առումով ոչինչ չունի անելու, ճիշտ եմ հասկանում։ Մեքենայի գործարքի դեպքում դիմում է ոստիկանություն և արդեն ոստիկանությունը համապատասխան համակարգի միջոցով։ Այո, բայց մինչ այդ ինքը պետքա
այդ նույն համակարգով կամ ուրիշ համակարգով կարող է վճարում անել սովորական տերմինալով, ինքը իր գույքը արկը տեսնում է, մեր այդ, որ ասում եմ, համայնքային եկամուտների կառավարման համակարգով, նաև իրեն վճարման համակարգ ունի, որտեղ քաղաքացին մտնում է նույնիսկ առանց բարդ գրանցումներ անելու, նույնիսկ սմարթֆոնով այդ ծառայությունը ինքը կարող է ստանալ, տեսնել իր մեքենայի անձնագրի համարը PIN կոդը լրացնելուց տեսնում է մեքենայի իր պարտավորությունները, ինչքան է այդ պարտավորությունները, ու ինքը, եթե ունի քատային հաշիվ, քատային հաշվից փոխանցում անում կամ այլ ձևաչափով փոխանցում անում կամ տերմինալում է վճարում, ու այդ պահին ինքը պետք է վճարած լինի, որ որպեսզի ոստիկանությունը տեսնի, որ կոնկրետ այդ անձը քաղաքացին արդեն զրոյական է, իր պարտավորությունը վերացել է, այսինքն էլ մեքենայի փոխադրամիջոցի առումով ինքը պարտավորություն չունի։ Եթե նույնիսկ վճարած է, չլի հնարավորություն ունի հենց ոստիկանություն։ Այո, իհարկե, մեր բոլոր ոստիկանության բաժանմունքներում այդ տերմինալները կան, այնտեղ կերևա, որ ենթադրենք 10,000 դրամ կամ 50,000 դրամ այդ պարտավորությունը, քաղաքացին կխնդրեն, քաղաքացին կվճարի ու անմիջապես այդ էլեկտրոնային համակարգում կերևա, որ քաղաքացին իր պարտքը մարել է։ Այս գործիքակազմը ներդնելով, սա որքանով կօգնի հերթերի թեթևացմանը, թե համայնքապետարաններում, թաղապետարանում, այսինքն որ մարդիկ գնում էին հերթեին կանգնելու, այս տեղեկանքը վերցնեն, որքանով այդ իրավիճակը կկարգավորի։ Իհարկե կօգնի, ես ասացի, որ մեր բանը համայնքներում, հիմնականում մենք մեր բոլոր համայնքներում քաղաքացիների սպասարկման գրասենյակներ, հատկապես համայնքների միավորումից հետո կենտրոններում քաղաքացիների սպասարկման գրասենյակներ են կառուցել, որտեղ քաղաքացիներին այդ ծառայությունները մատուցում էին, ու նույն այդ զրոյական տեղեկանքը մեր քաղաքացիների սպասարկման գրասենյակներում տրամադրվում էր։ Հիմա քաղաքացին, որ գնում էր, այնտեղ եթե մի քանի քաղաքացի այդ նույն բանով, հատկապես այդ մեքենաների բանի ժամանակ, տեղ հասմոտների եւ օտարումների ժամանակ, այո, հերթեր էր գոյանում, բնականաբար արդեն այդ հարցը չի առաջանա, ինքը տեղեկանքի համար ընդհանրապես գրասենյակ համակապետարան չի գնալու։ Պարոն Գիլյան, խոսեցիք, որ սա բարեփոխումների շարքից է, վստահաբար ոլորտի խնդիրներին տեղյակ եք եւ ուսումնասիրելուց հետո եք այս բարեփոխումներին գնում, ինչ այլ փոփոխություններ են սպասվում առաջիկայում, հստակ են, օրինակ ինչ խնդիրներ են բարձրացնում վարորդները, որոնք ձեր ուշադրության կենտրոնում են եւ առաջիկայում նախատեսում եք վերանայել։ Հա, տեսեք, դա շատ են խնդիրները, որ կամաց-կամաց առաջ են գնալու, ընդհանրապես ես ասացի, էլեկտրոն հանրային ծառայությունների էլեկտրոնային տրամադրման գործընթացը դա կարևոր գործընթաց է, ու դա հիմնականում մեր այս բանը համայնքային եկամուտների կառավարման համակարգը, որի օպերատորը համարվում է ԵԿԵՆ կազմակերպությունը, վարշապետի աշխատակազմում կա ԵԿԵՆ կազմակերպություն, որի բացվածքը հետևյալն է՝ էլեկտրոնային կառավարման ենթակառուցվածքների ներդրման գրասենյակ, որը համարվում է այդ բանի համակարգի օպերատորը, համայնքային եկամուտների կառավարման համակարգի, որով մեր քաղաքացիները օգտվում են, տեսնում են իրենց գույքի չափը ոչ միայն փոխադրամիջոցների մասով, այլ անշարժ գույքի մասով էլ, եւ այդ վճարումները անում են։ Հիմա ես ասեմ, որ այս պահին ձեր հարցադրումը հետեւյալն է։ Այս պահին մենք ունենք արդեն օրենսդրական փոփոխությունների շրջանառության մեջ դրված օրենքներ, որը կադաստրի մեր պետական կոմիտեի հետ ենք իրականացնում, խոսքը ինչի մասին է, ինչ որ մենք մեքենայի համար արեցինք զրոյական տեղեկանքը, որպեսզի էլեկտրոնային հասանելի լինի համապատասխան լիազոր մարմիններին, նաև անշարժ գույքի հարկի մասով օտարումների ու բանի ժամանակ, դա այսօր օրենքը զրոյական տեղեկանք է պահանջում, ու ստեղ արդեն օրենսդրական փոփոխությունը մի քիչ ժամանակ է պահանջում, օրենքին համապատասխան նախագիծ արդեն շրջանառվում է, հետո կառավարությունը հավանություն կարժանացնի, կուղարկենք ազգային ժողով, ազգային ժողովի կողմից որ ընդունվի, այն ժամանակ նաև համապատասխան ծրագրային ապահովումը կարվի, եւ մեր քաղաքացիները նույն գործառույթը անշարժ գույքի օտարման ժամանակ առցանց էլեկտրոնային այդ ծառայությունը կստանան։ Կրկին, այսինքն համայնքապետարան գնալու անհրաժեշտություն չի, այլ էլի չի լինում, նույն ձևաչափով, նույն այդ համակարգը, որի մասին ես խոսում եմ, ինքը շատ լավ ժամանակակից, ասում եմ, թվային, ամպային տեխնոլոգիաներով մշակված համակարգ է, այդ համայնքային եկամուտների կառավարման համակարգը, որը շատ համայնքապետարաններին է օգտակար հաշվետվողականության առումով իրենց համայնքում առկա գույքը, որտեղ
կադաստրի կոմիտեն է տալիս այդ անշարժ գույքի մասով եւ ճանապարհային ոստիկանություն տալիս է փոխադրարձ միջոցների մասով ու այդ բազային հիման վրա համայնքը իր հարկային տեղական հարկերի մասով հարկային վարչարարություն է անում ու կյանքը ցույց տվեց որ անցած տարվա հաշվարներով դեռ օրենքը ընդամենը 1 տարի էր գործել 21 թվականին օրինակ ընդհանուր առմամբ 21 թվականին 20 թվականի համեմատ մոտ 63 միլիարդ ավել գույքարկա մուտքերել համայնքային բյուջեներ իսկ համայնքային բյուջեները ինչքան ավել գումար մուտք լինի այնքան դա մեր քաղաքացիներին մատուցվող լրացուցիչ ծառայություններ են դա ջրագիծա դա ճանապարհա դա լուսավորությունա դա մանկապարտեզա դա սպորտ դպրոցը Պարոն Գրիգորյան, զրահական տեղեկանքը վճարովի է եղել, թե դրանք անվճար են, որ գնում են մեքենան վճարելու համար զրահական տեղեկանք վերցնեն։ Դե հիմա դուս եկավ այդ ձեր։ Չէ, միչև այդ վճարովի էր։ Չէ, անվճար է։ Համայնքում ամենայն դեպս վճարովի չէր։ Չէ, վճարովի չէ։ Նկատեմ ուզում հասկանալ, երբ որ մենք այս տեղեկանքի բաղադրիչը հանում ենք, համայնքները ոչինչով չեն տուժում։ Չէ, վճարովի ծառայություն չի եղել դա։ Դա համայնքի վարչական ծառայությունն է, որ համայնքներում մեր տեղական իշխանությունը իր բնակիչների մատուցում էր։ Եվ ունենք մենք մոտավոր հաշվարկ, թե տարեկան քանի անձ է գործ ունեցել այս զրոյական տեղեկանքի հետ։ Անկեղծ ասած, այս պահին ես պատրաստ չեմ պատասխանել, չունենք։ Դա մեր ոստիկանությունն է ասի, ճանապարհային ոստիկանությունը, թե տարեկան ինչքան կտրվածքով է մեքենա ուտարվում, վերջին տարիներին հակապես շատ են մեքենաները, նաև դրսից ներկրված մեքենաները, բայց ես տեղեկատվություն չունեմ, չեմ տեղեկատվում ուղղակի։ Շատ լավ։ Եվ բարեփոխումների շարքը շարունակելով, դուք անշարժ գույքի օտարման մասով խոսեցիք, այլ նորություններ կան առաջիկայում, որ սպասվում են։ Առաջիկայում տեսեք, մենք հիմա այդ որ ես նշեցի քաղաքացիների սպասարկման գրասենյակների մասին, մեր համայնքապետարանում ունեն քաղաքացիների սպասարկման գրասենյակներ, որոնք բոլոր բնակավայրերի հետ խոշորացված համայնքի պարագայում բոլոր բնակավայրերի հետ կապված են եւ բնակավայրերում վարչական ղեկավարի գրասենյակը, վարչական ղեկավարի օպերատորը ելի զինված են ժամանակակից համակարգիչներով, այդ ամբողջ իր ատրիբուտներով եւ կարողանում են կոնկրետ բնակավայրի բնակչին, մեր քաղաքացուն այդ ծառայությունները, տեղական իշխանության կողմից մատուցվող ծառայությունները այդ գրասենյակներում թե վարչական ղեկավարի եւ թե համայնքապետարանի դրամադրել։ Բայց մենք 19 թվականին կառավարության մի հերթական որոշմամբ պետական իշխանության գրասենյակների 6 խումբ ծառայություններ փոխանցել ենք այդ մեր համայնքապետարանների գրասենյակներին, դրանք ճանապարհային ոստիկանության գրասենյակների ծառայությունն է, ռեգիստրի ծառայությունն է, արտաքին գործերի նախարարության, կադաստրի պետական կոմիտեի, բանը ԿԳԱԿ-ների, ԶԱԿՍ-երի ծառայությունը եւ միգրացիոն պետական ծառայության գործառույթները մոտ 60 ծառայություն փոխանցել ենք մեր համայնքային քաղաքացիների սպասարկման գրասենյակներին, որտեղից հնարավորություն է տրվել, որ համայնքի այդ համակարգչում ծրագրային ապահովումը ներդրված է, դա մենք մեր արտադատության նախարարության հետ ենք այդ գործընթացը սկսել ու հիմա շարունակում ենք հերթական այս տարի նաև այդ որոշումը այդ ցանկն ենք ավելացնելու գրասենյակների, որ այդ ծառայությունները մեր բնակավայրերում ամենահեռու բնակավայրերում, որտեղ այդ բանը կա, յունիտը կա, այդ բջիջը կա, հնարավորություն կա, որ քաղաքացին հենց տեղում, ասենք, այն հայտնի տեղեկանք կա, կադաստրի միասնական տեղեկանք, որը հիմա մեր քաղաքացիները գնում են, չգիտեմ, այս շշկենտրոններ, մարզկենտրոններ, իհարկե հիմա ի պատիվ մեր կադաստրի պետական կոմիտեի արդեն այդ միասնական տեղեկանքը նույնպես դարձել է էլեկտրոնային հասանելի, կարողանում են ստանալ, բայց մեր այդ բաները, ծառայությունները գրասենյակների միջոցով իրականացնելու ենք, բայց մեր ապագան ընդհանուր առմամբ լինելու է այս սմարթֆոնի միջոցով բոլոր, երբ որ մենք հասնենք այդ մակարդակին, որ մեր բոլոր ծառայությունները, բոլոր պետական լիազոր մարմինների այդ համակարգերը, շտեմարանները իրար հետ դառնան փոխգործելի, մենք այսօր մեր համակարգը, կոնկրետ համայնքային եկամուտների կառավարման համակարգը, ոստիկանության համակարգի հետ, բնակչության ռեգիստրի հետ, ռեգիստրի հետ, կադաստրի պետական կոմիտեի հետ փոխգործելություն ապահովված է եւ փոխադարձ տեղեկատվությունը այնտեղից այ բոլոր մեր պետական մարմինների այդ համակարգերը իրար հետ պետքա փոխգործելի դառնան, որպեսզի նման տեղեկանքների փոխանցումը լինի էլեկտրոնային համակարգ, չէ ոչ թե քաղաքացին գնա ասի՝ տվեք որ ես ստեղի քաղաքացի եմ, եթե այդ համակարգը կա։
Այո, միասնական համակարգի մասին։ Այո, միասնական, ասած, այո, համակարգերը կարող են առանձին, որտեղ իրենց առանձնահատկություններ ունեն, իրենց ծավալը ունեն, բայց փող գործելություն, երբ որ ապահովում ես, մեկից այդ շտեմարանների այդ բանը, տեղեկատության հոսքերը հանգիստ լինում է ու այդ խնդիրը վերանում է։ Եղավ, շնորհակալություն շատ, ուրիշ ավելացնելու բան ունեք։ Ես ուզում եմ մեր քաղաքացիներին կրկին անգամ օգտվելով առիթից, որ ապրիլի 1-ից իրենք այս զրոյական տեղեկանքի խնդիր չեն ունենալու իրենց մեքենաները օտարելուց ոստիկանության բաժանմունքներում, ոստիկանության բաժանմունքի աշխատակիցը նայելու է համակարգում, տեսնելու է, որ իր զրոյական տեղեկանքը այնտեղ երևալու է, պարտավորությունը կատարված է և իր գործարքը մեքենան գրանցելու, հաշվառելու գործարքը ավտոմատ իրականացվելու է։ Շնորհակալություն։ Մեր քաղաքացիներից եկած մի հարց են չեցնեմ, խնդրում են ճշտենք, եթե ձեր գործարքների մեջ է օգնեք, Երևանի բնակիչ է, բայց գրանցում չունի, մեքենան մարզում է գրանցված, արքու վաճարկի դեպքում գործարքը Երևանում կարող է կատարել, թե պետք է գնալ մարզ։ Այո, հենց այդ իմ ասած է, որ կան բազմաթիվ մեր քաղաքացիներ, որոնք ապրում են, մեքենան վարում են մի այլ տեղում, բայց մեքենան հաշվառված է մարզում, ենթադրենք մի այլ համայնքում։ Այո, այս պարագայում ինքը մեր քաղաքացին միայն իր գույքային պարտավորությունները պետք է իրականացնի, դա կարող է իրականացնել Երևանում ցանկացած բանկում կամ տերմինալի մեջ շուցով այդ գույքարկի չափը կամ մտնել մեր այդ համակարգը տեսնել իր մեքենայի գույքարկի ինչքան է տարեկան վճարում անի ու բան անի։ Գնա ոստիկանություն, արդեն այդ արդքու վաճառքը կազմակերպել համար։ Կամ ոստիկանությունում, եթե չի հասցրել, ոստիկանությունում այդ տերմինալները կան, ոստիկանության գործընկերը իրեն կհուշի, կասի քո գույքարկի պարտավորությունը այսքան է, մեքենայի փոխադրամիջոց համար վճարում կանի ու ինքը մարզ համայնք գնալու խնդիր չունի մեր քաղաքում։ Եթե նույնիսկ զրոյական տեղեկանքի խնդիր չկա, մեքենան հաշվառված է մարզում, քաղաքացին բնակվում է Երևանում, Երևանում կարող է, այո, Երևանում կարող է, իհարկե։ Իհարկե։ Շնորհակալություն շատ, հանգամանալիս։ Ես եմ շնորհակալ, ձեր գործերին հաջողություն ավարտենք։